Մենք նկատեցինք, որ այս պատարագին ևս նստած էի գետնաբեն տանող աստիճանների վրա, նախորդ կիրակի ևս երբ Նիկոլ Փաշինյանն էր այստեղ պատարագի մասնակցում, ՀՊԱ-կն պատգամավորները քննադատեցին ձեզ, նշելով, որ չստացված շոու արեցիք, ինչպես կարձագանքեք։ Ինչը, որ մասը։ Որ եկել էիք նախորդ կիրակի պատարագին էիք մասնակցում, գետնաբեմ տանող աստիճաններին էիք նստել, ըստ էության նաև հավատավոր ժողովրդի մոտ չէիք կանգնած։ Բայց միշտ ամեն կիրակի ես ետնաբեմում եմ նստում, ետնաբեմում չէ, աստիճանների վրա եմ նստում, որ լավ երևա, այս վերջի 10 տարվա ընթացքում ինչ-որ բան պետք է ասեն, դա են ասել, բայց ես ուրիշ բան կուզեի ասել, մարդկանց էմոցիաները դուք տեսաք, մի տեսակ շատ ոգևորիչ է, որ էլի համերաշխություն իջավ ժողովրդի վրա, համերաշխ մարդիկ եկան, պատարագին մասնակցեցին իրար հետ, առանց որևէ հակադրությունների, առանց պառակտման ու վեհապարի անունը տրվեց, ոնց որ միշտ մարդիկ իրենց համար ստացան հոգևոր սնունդ։ Պառակտումը մարդիկ կան Հայաստանում, որ ամենտեղ գնալով պառակտում են մտցնում։ Անկախ հայացքներից այստեղ մարդիկ կարող է լինեն տարբեր հայացքներ ունենան, եկան իրենց համար հոգևոր սնունդը ստացան եւ գնում են իրենց գործերով։ Ինչու է պետք ամեն տեղ հակադրություններ ստեղծել, ես չեմ հասկանում։ Կարապետյան, երբ ասում եք, որ միշտ պատրաստ ենք մեր ձևով եկեղեցու կողքին լինել, այս լարվածության ֆոնին ինչպես եք պատրաստվում ձեր ձևով լինել եկեղեցու կողքին այս փուլում մասնավորապես եւ ինչ է ենթադրում մեր ձևով։ Արդյոք դա ենթադրում է ի պաշտպանություն եկեղեցու ակցիաներ անել կամ այլ գործողություններ։ Դա ընթացքում կիմանանք։ Լավ, շնորհակալ եմ շատ, ձեզ լավ օր։ Լարված է։ Բոլոր տեղերը, որտեղ իրենք գնում են, պառակտում է ու հակառակության վերջը պետքա դրվի Հայաստանում։ Բոլոր տեղերը եկեղեցիա գալիս հակառակություն, լարվածություն, բանակի հետ կապված հակառակություն, լարվածություն, դատական համակարգում բոլոր տեղերը։ Գյումրիում էլ այսօր պատարագ է եղել մեկ քաղաքացու եկեղեցուց դուրս են անել Գարեգին երկրորդ Բայց դուք տեսաք ինչ էներգետիկա ունենք մենք այսօր ու բոլոր եկեղեցիներում Հայաստանի այս նույն էներգետիկան կար, մարդիկ համերաշխ ուրախ Ինձ թվում է դա վերականգնվելու է Հայաստանում վաղ թե ուշ, դա մի մարդ չի կարող պառակտել մեզ երկարաժամկետ, կարճաժամկետ ինչ-որ բան կարող է անել, բայց երկարաժամկետ ոչ, լավ օր ձեզ։